Ոմանք տուն չունեն, որտեղ են քնում, ոմանք չգիտեն, որ տանը քնեն, ոմանք փողոցում մուրացկանությամբ հաց չեն վաստակում, ոմանք այդ հացը աղբն են նետում, ոմանք սիրտ չունեն ու նվիրում են, ոմանք ունեն սիրտ, բայց չեն կամենում, ոմանք հագնում են մաշված կոշիկներ, ոմանք չգիտեն հին բանը ինչ է, ոմանք աշխատում, քրտիկ են թափում, փող չեն ստանում, ոմանք չաշխատած հարուստ են դառնում, ոմանք վահվան դեմ հազիվ են կանգնում, ոմանք էլ հանգիստ կյանքեր են խլում, ոմանք ապրում են մաքուր ամոթով, ոմանք չգիտեն ամոթի ինչ է, ոմանք մեռնում են մեծանուն թողած, ոմանք մեռնելով մարդ չեն համարվում, ոմանք են կյանքում կարդալի մացող, ոմանք ոչ մեկ են, ոչինչ չի մացող։ Տաղանդներն ապրում են մեր կողքին, զարմանալի է, ոմանց բացահայտում ենք մենք ինքներս, իսկ ահա կան այնպիսինները, ովքեր հայտնվում են շատ անսպասելի և հավերժ իրենց անունները դաջում մեր սրտերում։ Կատնատու գյուղում կա մի երիտասարդ, նրա մասին մենք իմացանք վերջերս, ով տված է յուրահատուկ բանաստեղծություններ ստեղծելու կարողությամբ։ Իր հոգում թաքնված յուրաքանչյուր ցանկություն և երազանք վերարտադրվում են սպիտակ թղթի վրա։ Էդգար Իրիցյանն է, մանկուց ստեղծագործում է, չնայած նրան, որ հնարավորություն չի ունեցել ուսումը շարունակել բարձրագույն ուսումնական հաստատությունում, այնուամենայնիվ չի դադարել տրվել անվերջ կրթվելուն, նա կրթվում է իր ստեղծագործություններով։ Ես ծնվել եմ Նինոս Մինդարի շրջանի Կատնատու գյուղում, մեծացել եմ այնտեղ, սորվել եմ գյուղի դպրոցը, չունեմ բարձրագույն ավարտ, բանաստեղծություններ սկսել եմ գրել դեռ դպրոցական տարիներից, պատահական է ստացվել, բայց ստացվել է իմ մոտ և սկսել եմ, շարունակել եմ գրել, որպես իմ սիրած զբաղմունք։ Իսկ ինչը ոգեշնչեց, որ դուք սկսեցիք ձեր մտքերը հաղորդել թղթին, կար որևէ ոգեշնչող ինչ-որ մի բան։ Դե երևի դա կյանքի այսպես ասած հարվածներ, այնքան էլ լավ մանկություն չեմ ունեցել և դրանից դրթված փորձել եմ գրել, նկարել եմ փորձել, որը չի ստացվել, միայն այս ստացվեց բանաստեղծություններ գրելը և դարձավ իմ սիրելի զբաղմունքը։ Իսկ հիմնականում բանաստեղծություններն ինչի մասին են։ Ամեն ինչի մասին կան։ Օրինակ։ Դե կյանքի մասին, սիրային ունեմ գրած, ավելի շատ բնության, որովհետև բնություն եմ սիրում ավելի շատ, և բնության հրաշքների և գեղեցկության մասին ավելի շատ եմ գրել, սիրում եմ համեմատել մարդկային կյանքը բնության հետ, նմանություններ եմ փնտրում անընդհատ։ Օրվա որ ժամերին եք ավելի շատ սիրում զբաղվել բանաստեղծություններ գրելով։ Դե երևի կոնկրետությամբ չեմ կարող ասել, եւ ասեմ, որ ինչպես ասում եմ, մուսայով է գրելը կամ չգիտեմ ինչ, եղել է ժամանակ, որ առանց մուսայի, այսպես ասած, խառը ժամանակներում եմ գրել, դե չեմ կարող ասել կոնկրետ ինչ ժամանակ, դե ազատ ժամանակ, երբ ունեցել եմ, միտքս տվել եմ այս ամենին։ Եթե անկեղծ, բոլորն են կեղծ, թե խոսացող և թե լրող, եթե անկեղծ, կեղծ ես շպտում, թե ուզում ես անկեղծ եղիր, եթե անկեղծ, բոլորն են կեղծ, ձև են տալիս, թե ցավում են, բայց հոգեպես երջանիկ են, թե ուզում ես եղիր անկեղծ, լավ դերասան չես էլ լինի, եթե անկեղծ, բոլորն են կեղծ, սեր ու ժպիտ արտաքինից, բայց ցավ ու լաց հոգում պահած, թե ուզում ես եղիր անկեղծ, քեզ ոչ մեկը չի վստահի, եթե անկեղծ, բոլորն են կեղծ, թե խոսում է լռությունը, ես չեմ լռի, կխոսեմ միշտ, թե ուզում ես լինել անկեղծ, մաքուր եղիր բոլորի դեմ, եթե անկեղծ, բոլորն են կեղծ։ Սիրո մասին գրածներս այդքան էլ, այսպես ասած, հանգավորված չեն, ուղղակի սիրո մասին գրել եմ ընկերներիս հոգեվիճակից դուրս գալով, նրանց տեսնելով, այդպես կարելի ասել, ես ինքս այնպես սիրահարված չեմ եղել, որ իմ սիրո մասին գրեմ, հիմնականում ընկերության մասին էլ ունեմ գրած, հայրենիքի մասին էլ ունեմ գրած, չեմ տեսել ընկերության դավաճանություն, սակայն ունեմ գրած դավաճան ընկերության մասին, որովհետև դա ինձ անծանոթ է եղել և հետաքրքիր է եղել այդ պրոցեսը, մահից առաջ ու հետո, եթե հանկարծ ես մահանամ, բան կփոխվի արդյոք կյանքում, դեռ 3 օր լավ կսեքան, թե կեղծ մարդիկ և թե անկեղծ, հետո արդեն կմորանան, թե կեղծ մարդիկ և թե անկեղծ, հետո կգա թաղման օրը,
ցավով, տավով տնից կառնեն ու կողեկցեն դեպի հողը թշվառական։ Իմ կառուցած պատերի մեջ ավելնորդը կլինեմ ես։ Ու գնում է ճանապարհը, ու այն մարդիկ, ով ինձ կյանքում չեն ճանաչել, ուսերով են ինձ տանում։ Ես չգիտեմ, ինչ եմ տեսնում, ես չգիտեմ, ինչ եմ զգում, բայց շատ գործեր մնաց թերի։ Տարան դրին խոնավուցուրդ իմ նոր տունը, հողը լցին վերևից վար ու մութ դարձավ իմ նոր տունը։ Մինչև այստեղ էր մարդկանց ցավը, երբ ինձ թողին գերեզմանում, մոռացան ինձ ցավն էլ, վիշտն էլ, բան չփոխվեց այս աշխարում, ու ամեն ինչ կընկնի տեղը, քո ստեղծած պատերի մեջ մի 40 քեզ կհիշեն։ Ինչ կատարվեց աշխարհի հետ, ոչ ոք ոչինչ չիմացավ։ Վերնագրել եմ այսպես նկարագիր պատմությունից։ Մեր պատմությունը ցավոտ է եղել, այդ պատմության մեջ դժողք ենք տեսել։ Մեր պատմությունը ինձ քաչ ծանոթ է, ես շատ մարդկանց եմ այնտեղ կորցրել։ Նկարագրով այսքան դաժան է, իսկ ով է տեսել սեփական աչքով, ոչ չի կուրացել։ Այդ ով է եղել, որ քարե սրտով մի ազգ է թաղել ու չի համրացել, պատմել է կրկին։ Սեպական հոգիս գոռում է ցավից, իսկ հայոց մայրը ինչպես է ապրել, երբ նա տեսել է որդուն գլխահատ, գլուխը նետած ոտքերի առաջ։ Դժողք է տեսել մեր հայ աշխարը, կրկին ապրել ենք վշտով ու ցավով, ու չենք խոնարհվել թշնամու առաջ, քանզի հիշում ենք ցավերս տարած։ Մենք անմահության դուրն ենք հասել, սեփական աչքով տեսնել դժողքը ու չկուրանալ, մնալով տեղում, միայն հայացքս է լինում այդպիսին։ 10 հոգով մեկին ջարդել են ցեղիս, թե ծեր, թե ջահել, թե կին, թե մանուկ, չմտածելով, որ հոգի ունեն դեր Աստծուն տալու ու դատաստան են ներկայանալու։ Դաժաներ, թշվառ ոսոխսոված, ինչքան է խմել այրունով կինած, մեր մանուկների հայրերիս ծնած, ու մոր սեփական կաթով էլ սնած, դեռ թարմ է վերքը հայրերիս տարած, ու ոչ մի հայ էլ սա չի մոռանա։ Դեռ վրեժ ունենք թուրքից առնելու, դեռ կենաց ունենք այրուն խմելու։ Այդքան հետաքրքիր է, էլ ի՞նչ նախասիրություններ ունեք, բացի բանասերություններ գրելուց։ Այսպես ասած, նախասիրություններ չունեմ, բայց սիրում եմ զբաղվել ցանկացած գործով, քանզի ինձ դուր է գալիս այդ գործնեությունը։ Չեմ սիրում տանը մենակ մնալ պարապ, այսպես ասած, զբաղվում եմ ցանկացած գործով, իսկ կոնկրետ նախասիրություններ չունեմ։ Իմ նախասիրությունը բնությունն է եւ նրա գեղեցկությունը։ Հետաքրքիր է, տեսնում եմ ահագին բանաստեղծություններ ունեք գրած, չեք մտածել փոքրիկ գիրք տպագրել։ Մտածել եմ եւ բազմից անգամ ցանկացել եմ տպագրել գիրք, ուղղակի ժամանակ եղել ֆինանսական հարցերում չեմ կարողացել, ժամանակ է եղել ընդհանրապես չի հարմարվել, եւ հիմա այդ ուղությամբ աշխատում եմ, ուզում եմ տպագրեմ։ Իսկ եղել է, որ քո գրած բանաստեղծություններ նորից ձևափոխես, նորից ուրիշ շունչ տաս։ Ընդհանրապես չի եղել այդպես, եթե գրում եմ, ուրեմն մնում է այդպես, ինչպես կա, եթե ձևափոխեմ, ուրեմն այլ իմաստ կստանա, եւ այլ իմաստով կարելի է ուրիշը գրել։ Իսկ ամենասիրած բանաստեղծությունը քեզ համար ո՞րն է, որ մի հատ կարող ես կարդալ։ Դա երևի մոր մասին, մորս վերնագրել եմ այսպես, որովհետև մոր մասին է։ Անտարբերություն ու մեծ տարնություն մորս աչքերում ես նկատեցի, մեծ վիրավորանք ու դատարկություն մորս աչքերում ես նկատեցի, այն մեծ հրդեհը, որ միշտ տեսել եմ մորս աչքերում, հիմա փոքրացել, հանգել է արդեն, կամ էլ դարձել է հալվող մոմի լույս, որը նավառեց իր ընտանիքի և ոչ իր համար։ Ցավ եմ նկատում մորս աչքերում, ու հուսահատ է դարձել նա կարծես, նրա սպիտակած ամեն մազի տակ մի ցավ է թաքնված, կրկին լուր է նա, նրա երեսի ամեն կնճիրում մի տխրություն են ապահում թաքուն, մայրս ծերացել ու շատ է փոխվել, մայրս տարապել երբեք չի լացել, մորս ողջ կյանքում ցավեր են եղել, բայց նա լռել է, լռել ու տանջվել։ Հետաքրքիր է, թե ինչ ես ուզում դառնալ ապագայում, ինչ ծրագրեր ունես։ Դա երևի կոնկրետ ծրագրեր չունեմ, ինչ կամ այն մնամ ավելի լավ է։ Բանաստեղծություններ գրելը ապագայում, այսպես ասած, մասնագիտություն չէ, սա ուղղակի ամեն գործի հետ ստացվող գործ է, որը իմ հոգու համար է, իմ թեթևության համար է, և միգուցե, այսպես ասած, ինձանից հետո դառնա սերունդների
այսպես ասած կյանքի օրենք կամ ճիշտ ճանապարհ, որովհետև շատ ունեմ գրած կյանքի մասին եւ դժվարությունների մասին եւ ամեն ինչի մասին։ Արվեստը յուրաքանչյուր մարդու մեջ յուրովի է պահպանվում։ Ստեղծագործելու կարողությունը ոչ բոլորին է տրված։ Բանաստեղծություններ գրողները ապրում են իրենց առօրյայով։ Նրանք տաղանդներ են իրենց փոքրիկ աշխարհում։ Ինչ ես ուզում իմ աղքատ կյանքից։ Ես չունեմ ոչինչ, որ կգոհացնեմ քեզ։ Ոչ ոսկի, գանձեր, ոչ էլ փող ունեմ։ Ես այն չեմ լինի, ինչ դու ուզել ես։ Եթե սիրում ես, կամ պիտի սիրես, ինձ հարստության համար չսիրես։ Էլի եմ ասում, ոչ մի բան չունեմ։ Իմ ունեցած այս աշխարհի մեջ ոչինչ պետք եկավ, ոչ էլ քեզ կգա։ Դու ինչ ես ուզում իմ աղքատ կյանքից։ Ես քեզ չեմ խաբել։ Ու երբևիցե ես քեզ չեմ ասել իբր հարուստ եմ։ Ես քեզ չեմ ասել այն, ինչ որ ունեմ։ Ես քեզ չեմ տալիս այն, ինչ որ ունեմ։ Ես իրականում ոչինչ էլ չունեմ։ Ունեմ միայն քեզ։ Ու կուզեի, որ դու էլ նույն ձև ինձ նոր ապրեիր։ Սակայն գիտեմ, դա երազ է։ Մի երազան կանկատար, որ հույս եմ տալիս, թե դու ուրիշ ես։ Ոչ, դու ուրիշ չես։ Այդ ես եմ ուրիշ, ուրիշ բոլորից։ Իսկ ես քեզ ինչ տամ իմ դատարկ կյանքից։ Կուզես իմ կյանքը, թե արժեք չունի։ Ես այդպիսին եմ, չեմ գնահատում։ Միայն կորցնելուց հետո եմ զգում, թե ինչ եմ արել, կամ ինչ եմ կորցրել։ Ես գիտեմ, դու կհասկանաս։ Սակայն երբ որ ուզեմ ներում ստանալ, գիտեմ, չես ներելու։ Դու ինչ ես ուզում իմ աղքատ կյանքից։ Ես չունեմ հաստատ, որ մի հատ էլ քեզ տամ։ Դու ինչ ուզում ես իմ աղքատ կյանքից, ես չունեմ հաստատ, որ մի հատ էլ քեզ տամ։ Իսկ ինչ ունեի, էլ չունեմ հաստատ,